Ախալքալակի նորակառույց գերեզմանատան մոտակա տարածքում սկսվել են իրականանալ հարթեցման և բարելավման աշխատանքները։ Տարածքը նախկինում թափթփված էր շինարարական և այլ տեսակի աղբով։ Քաղաքապետարանի որոշմամբ IP Service կազմակերպությունը սկսել է աղբի հեռացման և տարածքի հարթեցման աշխատանքները, որոնց ավարտին չի թույլատրվելու դատարկել աղբը այստեղ։ Միայն հարակից փոսերում և միայն շինարարական մնացորդներ։ Հակառակ դեպքում խախտողները կտուգանվեն, նշում են քաղաքապետարանի ներկայացուցիչները։ Կատարվող աշխատանքներին հետևելու նպատակով տարածք էր այցելել Ախալքալակի քաղաքապետի տեղակալ Թեմուրազ Մճեդլիձեն։ Ახალქალაქის მერიის მიერ მოწყობილი არის ახალი სასაფლაო, რომელიც სასაფლაოზეც მისასვლელი გზა განაგვიანებული არის სამშენებლო ნაგავით. მოსახლეობას თხოვნით მიმართავ, რომ აღარ დაყარონ სამშენებლო ნაგავი.